Առաջին բոլորին օրվա խորհուրդն է դեկտեմբերի 20-ի համար։ Բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են և էկրանին, և մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող եք նայել և ձեր արևային, և լուսնային, և ասցինդիենտ նշանով։ Եթե հավանում եք տեսանյութերը, կարող եք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։ Խոյեր։ Այսօր չպետք է հույսը դնեք ձեր հիշողության վրա, այն կարող է վհատեցնել ձեզ, նույնիսկ եթե դա նախկինում չի նկատվել։ Գրանցեք բոլոր պատկերացումներն ու գաղափարները նոթատետրում, դա կօգնի ձեզ բաց չթողնել որևէ կարևոր բան։ Տղամարդկանց համար, այսօր ոչ մի դեպքում չպետք է մատնանշեք ղեկավարությանը նրանց սխալները։ Դա հնարավոր կլինի անել վաղը, սակայն այսօր ավելի շատ տեղեկություններ հավաքեք այդ թերությունների մասին և վերլուծեք դրանք։ Եղեք զուսպ և ողջամիտ։ Զգուշորեն պատրաստվեք գալիք զրույցին և հիշեք, որ սա այն դեպքն է, երբ պետք է ռիսկի չդիմել, այլ գործել ապացուցված ձևերով։ Կանանց համար, հնարավորության դեպքում աշխատեք հեռակա կարգով, հեռու եռուզեռից, աղմուկից և շփվող գործընկերներից։ Հանգիստ միջավայրը ձեզ հնարավորություն կտա հաշված ժամերի ընթացքում անել այն, ինչ սովորաբար ձեզանից մի քանի օր կպահանջվի։ Հիվանդությունների սրման հավանականություն կա։ Վերահսկեք ձեր առողջությունը և անհրաժեշտության դեպքում նշանակեք բժշկի այցելություն։ Անձնական կյանք, ստիպված կլինեք որոշումներ կայացնել մի քանի կարևոր հարցերի շուրջ։ Այսօր ձեզ կհետաքրքրի ամեն արտասովոր բան, էքստրավագանտ և նույնիսկ էկզոտիկ։ Դրանք կարող են լինել վայրեր, առարկաներ կամ մարդիկ։ Վայելեք նրանց ինքնատիպությունը, շոշափելու հնարավորությունը։ Ֆինանսներ. Օրը հարմար է գովազդի, PR-ի, մասշտաբների, լուրջ հայտարարությունների պայմանագրեր կնքելու համար։ Անկյունում համեստ նստելու ժամանակը չէ։ Ազատորեն ներկայացրեք ինքներդ ձեզ և ձեր բիզնեսի հնարավորությունները։ Ավելի լավ է աշխատեք թիմով։ Օրը բարենպաստ է ֆինանսների իմաստուն ներդրման համար։ Ձեր կարևոր ժամերն են 15-ից մինչև 16:00, իսկ գույնը սևը։ Ցուլեր։ Ավարտեք ընթացիկ գործերը, մի փորձեք ինչ-որ նոր բան անել, դա հաջողություն չի բերի, և կարող են խնդիրներ առաջանալ։ Ուշադիր մտածեք ձեր առարկների մասին, ժամանակ տրամադրեք և այդ ժամանակ հաջողության կհասնեք։ Ձեր ամբողջ օրը նվիրեք առօրյային, փորձեք դրական մտածեք, վանեք վատ տրամադրությունները։ Տղամարդկանց համար, ցուլերի համար օրը խոստանում է լինել բարդ ու էներգիա խլող։ Սրան վերաբերվեք ավելի լուրջ փորձության, որն ամեն գնով պետք է անցնել, և այդ ժամանակ հաջողության կհասնենք։ Կանանց համար, բարենպաստ է փակ բույսերի խնամքի և ընտանի կենդանիների հետ շփվելու համար։ Արեք մի բան, որը հետաքրքրում է ձեզ անձամբ և կապված չէ պարտականությունների հետ։ Երեկոյան խորհուրդը տրվում զբոսնել, մեդիտացիա անեք և նաև զբաղվեք յոգայով։ Անձնական կյանք, կհայտնվի մի զգացում, որը երկար ժամանակ խնամքով թաքցրել եք, դրա համար պետք է ավելի համարձակ և հնարամիտ լինել։ Այսօր ձեր ընտրյալից կամ պարզապես ընկերոջից փոքրիկ նվեր ստանալու հնարավորություն ունեք։ Հեռացրեք անհանգստություններն ու անկումային տրամադրությունը։ Երեկոյան հանգստացեք ձեր սիրելի և ձեզ ամենամոտ մարդկանց շրջապատում։ Ուշադիր եղեք ձեր զգեստապահարանի մանրուկների նկատմամբ։ Ֆինանսներ. Կբարձրանա լարվածությունը, ղեկավարության կամ գործընկերների հետ շփման մեջ։ Դուք կզգաք, որ շահույթն անարդար է բաշխվում։ Ձեր դժգոհությունը ձեզ մի պահեք, ձեր բողոքները ասեք ճիշտ ձևով, հարցը կլուծվի ձեր օգտին։ Առավոտյան խուսափեք օրինական փաստաթղթերի վրա աշխատելուց, դրանք արեք ճաշից հետո։ Հին ծանոթները անսպասելիորեն օգնություն կառաջարկեն բիզնեսում։ Ձեր կարևոր ժամերն են 16-ից մինչև 18:00, իսկ գույնը մոխրագույնը։ Եկվորյակներ, այսօր ընտանիքում հնարավոր են վեճեր և տարաձայնություններ, հնարավոր են չարագործների գործողություններից լինի։ Տանը հատկապես ուշադիր և նուրբ եղեք, փողզիջումների գնացեք և աջակցեք ձեր սիրելիներին, քանի որ թշնամիների գործողությունների պատճառով կարող են կորցնել ընտանիքի անդամների հետ ներդաշնակ հարաբերությունները։ Շփվեք միայն նրանց հետ, ովքեր հաճելի են ձեզ և ովքեր անկեղծորեն ձեր լավն են ցանկանում։ Տղամարդկանց համար, այսօր եկվորյակների համար բարենպաստ օր է շփվելու և օգտակար տեղեկություններ հավաքելու համար։ Խուլմի եղեք այլ մարդկանց օգնության խնդրանքների նկատմամբ, ի վերջո, օգնելով ուրիշներին դուք նաև նպաստում եք ձեր հեղինակությանը։ Ժամանակահատվածը բարենպաստ է ճամփորդությունների, կարճատև ուղևորությունների, գործողումների համար։ Ուշադիր լսեք ուրիշների կարծիքները, բայց արեք այն, ինչ ճիշտ եք համարում։ Կանանց համար, ձեր բախտն այսօր ձեզ հետ է,
Փորձելու համար գնեք վիճակախաղի տոմս։ Մի լսեք խորհրդատիներին եւ բարի ցանկացողներին։ Արեք այնպես, ինչպես ձեր սիրտն է ասում։ Ի վերջո դուք պատասխանատու եք ձեր սեփական գործողությունների համար։ Օրը հարմար է ձեր սեզոնային զգեստապահարանը թարմացնելու համար։ Անձնական կյանք ժամանակն է, որ ձեր հետաքրքրության ասպեկտն իմանա, որ դուք մտածում եք նրա մասին։ Սիրախաղ արեք, բայց չափազանց անմիջական մի եղեք։ Ձեզ հնարավորություն տվեք նահանջել և ձևացնել, որ դա այն չէ, ինչ նկատի ունեք, եթե իրադարձությունները չզարգանան այնպես, ինչպես պլանավորել էիք։ Ֆինանսներ. Իրավական հարցերն ինքնին կլուծվեն, իսկ գովազդային արշավները հիանալի լուսաբանում կապահովեն։ Այսօր ավելի լավ է թիմով աշխատեք։ Ամեն ինչ կարող է չընթանալ ըստ պլանի։ Պատրաստ եղեք համապատրաստից և ոչ ստանդարտ որոշումներ կայացնել։ Ապահովագրության հետ կապված խնդիրներ կարող են առաջանալ։ Իսկ երեկոյան դուք կզարմանաք, թե որքան շատ բան կարողացաք իրագործել այդ օրը։ Ձեր կարևոր ժամն է 16-ից մինչև 17:00, իսկ գույնը պետք է խուսափեք կարմիր գույնից։ Խեցգետիններ, այսօր տեղեկատվության ձնահուս է ընկնելու ձեզ վրա։ Դա կլինի էլեկտրոնային նամակներ, հեռախոսազանգեր և ակնթարթային հաղորդագրություններ։ Դժվար կլինի մշակել նման քանակության նյութը, բայց դուք կարող եք դա անել, եթե ուշադիր մտածեք ձեր գործողությունների պլանի մասին և չանտեսեք ժամանակի կառավարման սկզբունքները։ Տղամարդկանց համար, այսօր ոչ մի խոստում մի տվեք։ Այսօր հնարավորինս ուշադիր եղեք ձեր առողջությանը։ Ձեզանից բացի ոչ ոք դա չի անի և հետևանքները կարող են ճնշող լինել։ Կանանց համար, ձեզ համար ժամանակաշրջանը շատ անբարենպաստ է անձնական հարաբերությունների համար։ Զուսպ եղեք հայտարարություններում, հատկապես սիրելիի հետ շփվելիս։ Օրն անցկացրեք ձեր սովորական տեմպերով, ընթացիկ գործերը լուծելով։ Թույլ մի տվեք, որ անհանգստությունները և կասկածները փչացնեն ձեր տրամադրությունը։ Երեկոյան կարող եք գնումներ կատարել։ Անձնական կյանք, եթե այսօր ունեիք հստակ գործողությունների ծրագիր, մոռացեք դրա մասին։ Խեցգետինների մոտ ամեն ինչ սխալ կանցնի հենց առավոտվանից։ Այսօր կարող եք նորություններ ստանալ, որոնք ամբողջությամբ կփոխեն ձեր ապագան։ Ֆինանսներ, այսօր մի քանի առաջադրանքներ միաժամանակ կպահանջեն խեցգետինների ուշադրությունը։ Օրը բարենպաստ է խոշոր գնումների համար։ Գնեք այն, ինչի մասին վաղուց երազել եք, և ձեր ժամանակը մի վատնեք մանրուքների վրա։ Ձեր օրվա կարևոր ժամն է 10-ից մինչև 12:00, իսկ գույնը կապույտը։ Առյուծներ, դուք գերազանց աշխատող եք, բայց չպետք է դա ասեք ամեն անկյունում։ Դա երևում է ձեր գործունեության արդյունքներից։ Հնարավոր են դժվարություններ ընկերների կամ ամենամոտ մարդկանց հետ շփվելիս։ Երեկոյան կարող են անսպասելի ծախսեր առաջանալ։ Տղամարդկանց համար, թիմային աշխատանքն այսօր առյուծների համար չէ։ Առավել արդյունավետ կլինեք միայն այն ժամանակ, երբ աշխատեք միայնության մեջ, առանց աղմուկի և շեղող խոսակցությունների։ Կեսօրը հարմար է շփվելու համար, հանդիպեք ընկերների կամ հարազատների հետ։ Գնացեք մարզասրահ կամ զբոսանքի, եղեք մարդկանց մեջ, վայելեք նրանց ինտերակցիոնը։ Կանանց համար, դուք կարող եք զգալ էներգիայի աննախադեպ աճ և աշխատել ոգեշնչվածությամբ։ Այսօր այն ամենը, ինչ կփորձեք, կստացվի։ Օրը բարենպաստ է կարիերայի աճի, հեղինակությունն ամրապնդելու, ձեր մասին հայտարարություններ անելու համար։ Երեկոն տրամադրեք գնումների, նաև գնացեք սրճարան։ Անձնական կյանք, հնարավոր է, որ այսօր դուք և ձեր զուգընկերը միաժամանակ ցանկանաք սկսել միասին ապրել։ Պատրաստ եղեք, որ ձեր ապրելակերպը կտրուկ կփոխվի։ Ձեր զուգընկերոջ համար նույնպես հեշտ չէ, այնպես որ պատրաստ եղեք փոխզիջումների։ Կոնֆլիկտներից խուսափելու համար իրավիճակին նայեք խելամտորեն, հանգիստ և բարյացակամ։ Ֆինանսներ, առյուծները կարող են դժվարություններ ունենալ փաստաթղթեր ստորագրելիս։ Ամեն պահի դուք կհանդիպեք անհամապատասխանությունների։ Ուսումնասիրեք մանրամասները, ձևակերպեք պայմանագրի տեքստը, որպեսզի ձեր շահերը առավելագույնս պաշտպանված լինեն։ Այս մոտեցումը թույլ կտա խուսափել լրացուցիչ ծախսերից և տույժերից։ Երեկոյան լավ հանգստացեք, քանի որ դուք իսկապես արժանի եք դրան։ Ձեր կարևոր ժամն է 12-ից մինչև 13:00, իսկ գույնը սպիտակը։ Կույսեր, այսօր դուք ճակատագրի սիրելին եք և իրավիճակի արքան։ Կկատարվի այն ամենը, ինչի մասին վաղուց երազել եք։ Կույսի օրը հաջող կանցնի բոլոր բնագավառներում։ Աշխատավայրում ձեզ կարող են հետաքրքիր պաշտոն առաջարկել ավելի բարձր աշխատավարձով։ Ընտանիքում ամեն ինչ նույնպես հարթ է և ներդաշնակ։ Ապրեք և երջանիկ եղեք։
տղամարդկանց համար, ինչ որ մեկը կարող է կասկածել ձեզ, որ ցանկանում եք էժան հեղինակություն վաստակել, այնպես որ խուսափեք հոռետեսների և չորամիտների հետ շփվելուց։ Մի վշտացեք մանրուկներից, աննշան ձախողումները չեն կարող ազդել գործընթացի դրական արդյունքի վրա։ Ժամանակահատվածը բարենպաստ է նոր ռոմանտիկ հարաբերություններ սկսելու համար։ Կանանց համար կլինի այնպիսի զգացողություն, որ ամեն ինչ կախված է միայն հանգամանքների զուգադիպությունից։ Հոբճեպ եզրակացություններ մի արեք, հավաքվեք և գործեք գիտակցաբար և խելամտորեն։ Այսպիսով դուք կհասկանաք, որ իրադարձությունների ընթացքը ուղղակիորեն կախված է ձեզանից, ձեր ներքին վիճակից և ձեր գործողություններից։ Անձնական կյանք. Պատահական հանդիպումը ոչ միայն հաճելի կլինի, այն նաև կազդի ձեր ֆինանսական կայունության վրա։ Ճաշից հետո տագնապալի նորություններ կլինեն։ Մի հանձնվեք, գործեք և ամեն ինչ հաջողությամբ կլուծվի։ Երեկոն բարենպաստ է սիրախաղի, զվարճանքի և շփման համար։ Ծախսեք այն աղմկոտ ընկերությունում և զգուշ եղեք ալկոհոլի հետ։ Ֆինանսներ. Մի ստանձնեք պատասխանատվություն այն բաների համար, որոնք չեք արել։ Կույսերը հնարավորություն ունեն փոխել իրենց զբաղմունքը։ Եթե դուք պատրաստ չեք նման կտրուկ փոփոխությունների, կարող եք քննարկել ձեր առաջ խաղացումը ձեր ընթացիկ աշխատանքում։ Ամեն դեպքում եկել է ձեր մասնագիտական գործունեության մեջ փոփոխությունների ժամանակը, այնպես որ մի մերժեք ոչ մի առաջարկ, օգտվեք ամեն մի հնարավորությունից։ Ձեր կարևոր ժամերն են 17-ից մինչև 18:00, իսկ գույնը շագանակագույնը։ Կշրկներ, օրը նվիրեք պարզ ու հասկանալի գործերին և լավ հանգստացեք, ընդհանուր առմամբ կուտակեք էներգիա, մոտ ապագայում այն ձեզ պետք կգա։ Կարդացեք, զբոսնեք այգում, շատ շուտով ստիպված կլինեք շատ վազվզել և լուծել շատ հարցեր, այնպես որ ձեր երեկոն հնարավորինս հարմարավետ և հաճելի դարձրեք։ Տղամարդկանց համար, բոլոր պլանները կփլուզվեն, դուք ստիպված կլինեք գործել ինքնաբուխ, վճռական, իսկ ամենակարևորը արագ ու արդյունավետ։ Առաջադրանքներն իսկապես բարդ կլինեն, բայց դուք գլուխ կհանեք, իսկ ձեր գործողությունների արդյունքները կգրավեն ղեկավարության հավանությանը։ Դուք այնպիսի թռիչք կունենաք կարիերայի սանդուղքում, որ ձեզ կնախանձեն բոլորը, և ընկերները, և թշնամիները։ Կանանց համար, եթե կշրտները վաղուց են պլանավորում անցնել առողջապահական կամ կոսմետիկ պրոցեդուրաների կուրս, ապա կարող եք դա անել հենց այսօր։ Բացի այդ, բարենպաստ է սկսել աշխատել քաշի պակասեցման կամ ավելացման վրա։ Եթե զգում եք, որ ընդմիջման խիստ կարիք ունեք, դիմեք ղեկավարությանը և խնդրեք կարճատև վարձակուրդ։ Հարմար ժամանակ է երեկոն տանն ու երեխաներին նվիրելու համար։ Անձնական կյանք, ուշադիր հետևեք, թե ինչ է ասում և անում ձեր զուգընկերը և արձագանքեք նրան։ Հակառակ դեպքում նա ձեզ կկասկածի անտարբերության մեջ։ Միևնույն ժամանակ մնացեք անկեղծ և բաց, մի խաղացեք, կեղծիքը հատկապես սուր կզգացվի այսօր։ Անգամ փոքր անհամաձայնությունը կարող է ձեր ընտրյալի մոտ մերժում առաջացնել, ինչը բացասաբար կանրադառնա ընդհանուր առմամբ հարաբերությունների վրա։ Ֆինանսներ. Այսօր կշերկները վերջապես կգտնեն իրենց բավականին երկար ժամանակ հուզող հարցի պատասխանը։ Պարզվում է, որ լուծումը եղել է մակերեսի վրա, և դուք դա պարզապես չեք նկատել։ Գումարի հետ կապված խնդիրներ չկան, այնպես որ կարող եք ինքները ձեզ հյուրասիրել, թանկարժեք ինչ-որ բան գնելով։ Գնումներ կատարելիս մի մոռացեք ձեր սիրելիների մասին, ուրախացրեք նրանց հաճելի անակնկալով։ Ձեզ համար կարևոր ժամ և գույն այսօր չկա։ Կարիչներ. Կարիչների համար օրը բարենպաստ է ընկերներին հյուրընկալելու կամ նրանց հյուր գնալու համար։ Եթե երկար ժամանակ անհանգստացած եք բնակարանային հարցով, ապա ժամանակն է ավելի մոտիկից նայել դրան։ Կապվեք անշարժ գույքի գործակալության հետ, հնարավորություն ունեք շահավետ կերպով ձեռք բերել հարմար գույք հարմար տարածքում։ Տղամարդկանց համար, հոգ տարեք ձեր հեղինակության մասին, այն փչացնելը շատ արագ կլինի։ Խուսափեք անվայել արարքներից, մի շփվեք անսկզբունք մարդկանց հետ։ Ուշադիր եղեք ձեր ընտրյալի նկատմամբ, աշխատեք հաճելիորեն զարմացնել նրան, և անսովոր ժամադրությունը և առանց պատճառի ծաղկ և փունջը օգուտ կբերի ձեր հարաբերություններին։ Կանանց համար, այսօր բարենպաստ և ներդաշնակ օր է կարիչների համար, կարող եք զուգընկերոջ հետ քննարկել հաջորդ շաբաթվա ավարտը, պլանավորել ակտիվ արձակուրդ, այցելություն թատրոն կամ ճանապարհորդություն քաղաքից դուրս։ Գնացեք գնումներ կատարելու, տնային գործերով զբաղվեք, ձեռքի աշխատանքներ արեք, կարդացեք ֆիլմեր դիտեք, ամեն ինչ հանդարտ կհոսի ու ձեզ ուրախություն ու խաղաղություն կբերի։ Վայելեք այս հիանալի ժամանակը։ Անձնական կյանք,
հարաբերություններում կարող է որոշակի սառեցում լինել։ Բայց այդ ամենը կրիտիկական չէ։ Ջերմությունն ու փոխմբռնումը կարելի է վերականգնել միմյանց մի փոքր զգացմունքներ եւ բարի կամք ցուցաբերելով։ Ֆինանսներ. Ֆինանսական վիճակը կայուն է։ Ապահովագրական կենտրոնից վճարումներ ստանալու հնարավորություն ունեք։ Թիմում կարող են առաջանալ դժվարություններ եւ տարաձայնություններ։ Պատճառը ձեռնարկության զարգացման ռազմավարության վերաբերյալ տեսակետների տարբերությունն է։ Ակնհայտ կդառնա որոշ գործընկերների ոչ գործնականությունն ու ոչ էլ կոմպետենտությունը։ Պաշտպանեք ձեր տեսակետը, օգտագործեք փաստեր եւ թվեր։ Ճշմարտությունը ձեր կողմից է։ Ձեր կարևոր ժամն է 14-ից մինչև 15:30 րոպեն, իսկ գույնը՝ կապույտը։ Աղեղնավորներ. Հնարավոր են տարաձայնություններ եւ թուրիմացություններ ընտանիքի, գործընկերների, ընկերների եւ ղեկավարության հետ։ Փորձեք ավելի զուսպ ու կորեկտ լինել ձեր արտահայտություններում։ Խուսափեք կոշտ ինտոնացիաներից։ Եթե հակամարտությունից հնարավոր չէ խուսափել, այն կարող է ձգձգվել։ Հնարավորության դեպքում խուսափեք շփումներից։ Մեկուսացեք, աշխատեք թղթերով, վաղվա գործողությունների ծրագիր կազմեք։ Տղամարդկանց համար այսօր աղեղնավորների համար բարենպաստ օր չէ լուրջ որոշումներ կայացնելու համար։ Տանը կամ աշխատավայրում կոնֆլիկտների մեծ ռիսկ կա։ Չափից դուրս ինքնավստահությունը, հուզականությունը եւ ռիսկային գործելու հակումը կարող են հանգեցնել սխալների։ Խուսափեք արկածների եւ կասկածելի գործողությունների մասնակցությունից։ Դժվար թե դուք կարողանաք ինչ-որ բան վաստակել այնտեղ եւ դուք հեշտությամբ կարող եք կորցնել այն։ Կանանց համար աղեղնավորներ, հուսափեք տհաճ մարդկանց հետ շփվելուց։ Նրանք կարող են երկար ժամանակ փչացնել ձեր տրամադրությունը։ Արեք մի բան, որն իսկապես հետաքրքրում է ձեզ։ Այն հարցերը, որոնք ձեր կարծիքով կարևոր են, իրականում այդպես չեն, այնպես որ միշտ ապեք լուծել դրանք։ Փորձեք փոքրիկ տոն կազմակերպել նրանց համար, ովքեր թանկ են ձեզ համար։ Անձնական կյանք։ Եթե հնարավորություն ունեք հրաժարվել գործուղումից, անպայման հրաժարվեք։ Սա կօգնի ձեզ խուսափել որևէ սխալներ անելուց և խուսափել գրասենյակային սիրավեպից։ Պայծառ հեռանկարները կարող են դառնալ կասկածելի։ Հեղինակավոր մարդիկ կարող են ձեզ առաջարկել իրենց հովանավորությունը թափանցիկ առաջարկներով, ակնարկներով, որ դրա դիմաց ինչ-որ բան են սպասում։ Ուշադիր մտածեք, թե արդյոք արժե խաղալ գրակի հետ։ Ֆինանսներ. Աղեղնավորները կարող են կոնֆլիկտներ ունենալ աշխատավայրում։ Թիմը կարող է հանկարծ բաժանվել ձեր դաշնակիցների և չարախոհների։ Փորձեք գործել հիմնվելով բարոյական սկզբունքների վրա։ Խուսափեք մոլախաղերից և մի մասնակցեք որևէ կասկածելի բաների։ Եթե նախկինում երբեք չեք զբաղվել բարեգործությամբ, ապա այսօր լավ ժամանակ է փորձելու համար։ Ձեր կարևոր ժամն է 16:30-ից մինչև 17:15 րոպեն և խուսափեք կանաչից։ Այդ ճյուղներ կկարողանաք գլուխ հանել խնդիրների հոսքից և լուծել շատ հարցեր։ Օրը իդեալական է նոր գիտելիքներ ձեռք բերելու, որակավորումը բարելավելու և նոր հմտություններ ձեռք բերելու համար։ Կեսօրին հնարավոր են դժվարություններ ընտանիքի ու ընկերների հետ շփվելու հարցում։ Տարաձայնությունից խուսափելու համար եղեք ավելի նրբանկատ և զուսպ։ Տղամարդկանց համար ժամանակն է, որ այդ աղջիկները քաղեն իրենց ջանքերի պտուղները։ Մի դադարեք փնտրել լրացուցիչ եկամուտի աղբյուր։ Այս հարցում կարող են օգնել նախկին դասընկերները կամ հին ծանոթները։ Ձեր ապագա ֆինանսական կայունության հիմքը դրվում է հիմա։ Ձեռքերը ծալած մի նստեք։ Կանանց համար այդ աղջիկների օրը կսկսվի նոր հետաքրքիր տեղեկատվության հոսքով ու փոփոխություններով։ Միշտ ապեք եզրակացություններ անել, շուտով ամեն ինչ կլավանա։ Երեկոյան կարող եք ձեզ մի փոքր վատ զգալ, ուշադրություն դարձրեք առողջությանը, հատկապես սրտի և արյան անոթների հետ կապված։ Անձնական կյանք. Այսօր դուք բացարձակապես տրամադրված չեք աշխատանքի, քանի որ ձեր բոլոր մտքերը վերաբերում են այն մարդուն, ում սիրում եք։ Զուգընկերոջ հետ շփվելու դժվարությունները այդ աղջիկներին նյարդայնացնում են և անհանգստացնում։ Իհարկե, դժվար է նման իրավիճակում աշխատել։ Փորձեք հասկանալ, որ նման հույզերը քայքայում են ձեր առողջությունն ու հոգեկանը։ Վաղ թե ուշ ամեն ինչ կուղվի, հարկավոր չէ նյարդայնանալ ու տանջվել, նաև տանջել ինքներդ ձեզ։ Ֆինանսներ. Օրվա առաջին կեսին նույնիսկ մի նայեք իրավական փաստաթղթերին։ Հիմա հայտարարություններ անելու ժամանակը չէ։ Ժամը 12-ից հետո կարող եք բանակցություններ վարել։ Թերթել կարևոր նամակները և ուսումնասիրել առաջարկները։
Տեղեկություններ փոխանակեք գործընկերների հետ։ Տարբեր տեսակետների վերլուծությունը թույլ կտա այդ եղջյուրներին սթափ գնահատել իրավիճակը եւ չսխալվել։ Բացի այդ, դա օգնում է ամրապնդել ձեր հեղինակությունը։ Ձեր կարևոր ժամերն են 15-ից մինչև 16:00, իսկ գույնը դեղինը։ Ջրհոսներ։ Այսօր ջրհոսը հենց առավոտից կհայտնվի խնդիրների մեջ։ Աշխատանքի ժամանակ միանգամից բոլորը ձեր կարիքը կունենան։ Օգնության բազմաթիվ խնդրանքներ կլինեն, այդ թվում հոգեբանական։ Ղեկավարությունը կպահանջի լրացուցիչ տվյալներ եւ հաշվապահությունը կխնդրի կրկնօրինակել տեղեկատվությունը։ Վաղ թե ուշ այս օրը կավարտվի։ Վստահեք ինքներդ ձեզ։ Տղամարդկանց համար ամենայն հավանականությամբ ջրհոսները մարդկանց օգնության կարիք կունենան։ Ազատորեն զանգահարեք նախկին գործընկերներին, հին ընկերներին կամ պարզապես ծանոթներին։ Այսօր ձեր բիզնեսը մեծացնելու հնարավորություն ունեք, այնպես որ բաց մի թողեք այն։ Սիրային հարցերում փոփոխություններ են նախատեսվում դեպի լավը։ Կանանց համար առանց այսօրվա գործողությունների հստակ ծրագրի կդժվարանաք աշխատել։ Հակառակ դեպքում հնարավոր է շփոթվեք եւ շատ կարեւոր նրբերանգներ բաց թողնեք։ Մի կատարեք բազմաբնույթ առաջադրանքներ եւ մի լարվեք։ Դուք անպայման հաջողության կհասնեք։ Կեսօրից հետո ընտրեք, թե ում հետ եք շփվում։ Խուսափեք թունավոր մարդկանցից։ Դուք արժանի եք հանգստի։ Թույլ տվեք ձեզ դա։ Անձնական կյանք։ Ավելի ուշադիր նայեք նրանց, ում հետ դուք ամեն օր շփվում եք։ Գուցե ձեր ճակատագիրը մոտ է ձեզ։ Այսօր կստանաք որոշ նորություններ, որոնք արմատապես կփոխեն ձեզ եւ ձեր կյանքը։ Կեսօրին մի մերժեք հրավերները, գնացեք խնջույքի սրճարան։ Պետք չէ այս երեկոն միայնակ անցկացնել։ Ֆինանսներ. Եթե ամեն ինչ ճիշտ է քաշվարկում, հաջողությունը երաշխավորված է։ Ջրհոսները բավականաչափ էներգիա ունեն բազմաթիվ խնդիրներ լուծելու համար։ Այնուամենայնիվ մի մոռացեք պատվիրակության մասին, որոշ պարզ և սովորական առաջադրանքներ կարող են հրահանգել։ Եվ ֆինանսական արդյունքները ձեզ երկար սպասեցնել չեն տա։ Ձեր կարևոր ժամերն են 12:20-ից մինչև 13:20։ Իսկ գույնը վարդագույնը։ Ձկներ, այսօր պետք է պաշտպանեք ձեր սկզբունքները։ Կզգաք, որ դուք դեմ եք ամբողջ աշխարհին։ Խուճապի մի մատնվեք և մի հանձնվեք։ Իսկ եթե իսկապես դժվար է դառնում ձեր հույզերի հետ գլուխ հանելը, խորհուրդների համար դիմեք ձեր լավագույն ընկերոջը։ Նույնիսկ եթե նա չի կարող որևէ կերպ օգնել, ապա խոսելով դուք կկարողանաք շատ ավելի լավատեսորեն նայել, թե ինչ է կատարվում։ Տղամարդկանց համար, նույնիսկ եթե ձկներն այսօրվա համար բավականին ընդարձակ գործողությունների ծրագիր ունեն, դուք կարող եք դրան ավելացնել եւս մի քանի առաջադրանք։ Ամենաբարձր բարդության խնդիրներն այսօր ձեզ չեն անհանգստացնի։ Սիրային հարաբերություններում ամեն ինչ հանգիստ է ու ներդաշնակ։ Հաջողությունից ոգեշնչված դուք կարող եք մի քանի մեծ ժեստեր անել, որոնք կզարմացնեն եւ կուրախացնեն ձեր սիրելիներին։ Կանանց համար այսօր ձկները էներգիայի խիստ պակաս կունենան։ Եթե ձեզ դուր է գալիս խոնկի հոտը, վառեք խնկի փայտիկը կամ կաթեսրեք մի քանի կաթիլ եթերային յուղ տանը։ Հոգ տարեք ձեր իմունիտետի մասին՝ ուտելով կիտրոն եւ կոճապղպեղ։ Անձնական կյանք։ Ձկների օրը հագեցած կլինի միստիկ զուգադիպություններով։ Հետևեք նրանց։ Միգուցե ձեր երազում ինչ-որ բան եք տեսել, թե ինչ է կատարվում։ Մի վախեցեք այս իրադարձություններից, մի թաքնվեք դրանցից։ Օրը բարենպաստ է ճակատագրական հանդիպումների համար։ Ամեն դեպքում գնացեք Վարսավիրանոց։ Ֆինանսներ. Այսօր աշխատավայրում դուք կմարեք կոնֆլիկտները եւ թույլ չեք տա, որ թշնամանքը բորբոքվի։ Նման կայուն հոգեկան հավասարակշռությունը նույնպես դրական դեր կխաղա պոտենցիալ հաճախորդների հետ բանակցելու համար։ Դուք հեշտությամբ կարող եք բանակցել որոշակի նախասիրությունների շուրջ։ Ձեր կարևոր ժամն է 18-ից մինչև 20:00, իսկ գույնը կանաչը։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր։